Անկարագրելի լրջության լուրջ վերաբերելու, այսպես համակողմանիորեն վերաբերվելու եւ լուծումներ գտնելու խստագույն անհրաժեշտության առջև մենք կանգնած ենք։ Մանավանդ հաշվի առնելով վերջին շրջանում միջին արևելքում են պրոցեսները, որոնք կատարվում են, Սիրիայի պատերազմը, Լիբանանյան իրականությունը, Իրաքը, մի խոսքով մենք ավանդական սփյուռքյան համայնքներ ենք, նուրբ բառ եմ ուզում օգտագործել, համայնքները նահանջներ ենք արձանագրում ավանդական համայնքներում, որոնք մեր համահայկականության այդ կապիտալի մեջ աներևակայելի դերակատարություն ունեն։ Ճիշտ ասած, ես հետևում եմ այդ ձեր կառույցի գործունեությանը իմ տարիների աշխատանքի բերումով, և տեսեք դուք այստեղ ինչ խոսում էիք, ապառնիով էիք խոսում, լավ կլիներ այսպես, այսպես, մեկ պատուհանը և այլն։ Ես կարծում եմ, որ մինչև Հովնանյան կենտրոնը կառուցվի և այլն, այսպես կունենանք շենքային պայմաններ, մեզ ոչինչ չէր խանգարում նախ և առաջ ունենալ հայեցակարգ, ներգաղթի հայեցակարգ, եթե իսկապես արժևորում ենք Սփյուռքի դերակատարությունը Հայաստանում, կամ ընդհանրապես մենք խնդիրներ էինք դնում մինչև 5 միլիոն բնակչություն ունենալ և այլն, և այլն։ Մենք չունենք արտագաղթի հայեցակարգ, ըստ էության այդ ամենը պիտի կառուցվեր, մեր աշխատանքները ներգաղթ կազմակերպելու պիտի կառուցվեին այդ հայեցակարգի վրա, մենք չունենք այդ հայեցակարգը, և նաև մենք եկել ենք, մենք չէ, քաղաքական մեծամասնությունը եկել է իշխանության մերժելով անցյալը, մինչդեռ այնտեղ դրական աներևակայելի, այսպես դրական բաներ կային, որոնք կարող էինք օգտագործել և շարունակել, բարեփոխել և այլն, և այլն։ Ես ուզում եմ ասել, որ շատ նախընտրելի պիտի լիներ, որ առհասարակ այս փուրքի առնչությամբ մեր քննարկումները խորքային, բովանդակային դաշտ տանել, չեզրափակվել կամ բավարարվել այս հանդիպումով։ Ես գտնում եմ, որ առանց փուրքի հետ աշխատանքների հայեցակարգի, սայզնի արդայն ացրեց, ես հրանով չեմ խոսում, որ դրդրում է, առանց հայեցակարգի ուղեկի անհնար այս փուրքի հետ գործունեություն ծավալել, դա անհրաժեշտություն է, և այդ ինչ վերաբերում է մեկ պատուհանին, այդ եմ գտնում, որ բոլորովին պարտադիր չէ շենքային պայմաններ ունենալ, որպեսզի այդ մեկ պատուհան ունենալ, ես Սփյուռքին, ես սփյուռքահային, Հայաստանում հայտնված, արդեն մոլորված սփյուռքահային, պատերազմից այսպես հազիվ փրկված սփյուռքահային, բանան, մազապուրծը չեմ ուզում օգտագործել, լավ բառ չի, ուրիշ կոնտեքստ ունի, որպեսզի բանչանենք այսպես լիազոր մարմին փոխանցումների ճանապարհը անցնեին։ Եվ երկրորդը, այսօր ամենամեծ տագնապներ ապրող համայնքը Լիբանանահայ համայնքն է, արդյոք դուք նրանց տարիքների արձանագրում ունեք և որևէ ծրագիր ունեք դիմավորելու Լիբանանահայերին, ովքեր այսօր իսկապես անելանելիություն, որտեղ մենք աննկարագրելի ռազմավարական ռեսուրս են կորցնում, հայրենիքը պիտի լինել իրենց հանգրվանը, մենք Սիրահայերի պարագայում ունեցանք 10,000-ը եկան, հիմա լավագույն հաշվարկներով կարծեմ 3-4,000-ից ավել չի մնացել Հայաստանում։ Մենք գոնե կարողանանք այդ մեր անցյալի բաց թողումներից նաև դասեր քաղել և հիմա ճիշտ քաղաքականություն մշակենք գոնե Լիբանանահայերի առնչությամբ։ Ինչ այդ ուղղությամբ կապ ասելիք։ Պիկին Գալսյան, այո, իրականում մենք նահանջ ենք գրանցում Սփյուռքի բոլոր ճակատներում, այսինքն մենք կործանում ենք հայապահպանման պաչկի ընկնող ավանդական Սփյուռքը, եկեք ըստ էության խոսենք դրա մասին, սա սկսվել է դեռ Լիբանանյան քաղաքացական պատերազմի օրերից, երբ Բեյրութը, Լիբանանը ընդհանրապես սկսեց կործնել իր հայ բնակչությունը, էլ չեմ խոսում իհարկե Իրաքյան պատերազմից հետո և Սիրիայի քաղաքացիական պատերազմի հետևանքների մասին, այսօր էլ իհարկե, այո, Լիբանանում, Բեյրութում լրջագույն ճգնաժամ է,
որին կանդրադառնամ մի քիչ հետո։ Իրականում ասեմ, որ ինչի ասեցի բոլոր ճակատներում, որովհետև եթե այդ երկրներում հայությունը ապրում էր տենց կիսամեկուսացած պայմաններում, որը հայապահպանման համար դրական էր, ապա այս մարդիկ հիմնականում այս վերջին տասնամյակների ընթացքում գաղթելով հիմնական արևմուտք, հաշվառնելով արևմուտքի յուրահատուկ պայմանները, որոնք բաց են, ընդունող են, հանդուրժող են, այնտեղ ուծեցման գործընթացը շատ ավելի արագ է տեղ ունենում։ Իհարկե արևելքում էլ, հյուսիսում էլ այնպես դրական չի պատկերը, մենք ամեն տեղ, ամեն երկրում կործանում ենք հայ մարդկանց ժամանակի ընթացքում, սա աքսիոմա է եւ վերջ։ Մի փոքր չհամաձայնվում, ոչինչ մեզ չեր խանգարում իմաստով, որովհետեւ ես ասում եմ, ինչ որ ես եմ տեսել 19 թվականի հունիսից հետո, ճիշտ ասած, մեզ խանգարում է, կրկնում եմ, ենթակառուցվածքների բացակայությունը։ Եվ մենք այսօր ճիշտ է շատ ավելի առաջ գնացած պետք է լինեինք այդ ենթակառուցվածքների ստեղծման իմաստով, բայց արանքում բավական օբյեկտիվ բաներ են տեղ ունեցել, ցավալի, եւ կոവിഡ്ի համավարակը եւ պատերազմը, որոնք այս թեմայի ուշադրությունը սևեռել են այլ շատ կարևոր թեմաների վրա, արդյունքում իհարկե մեր ցանկացած շատ ավելի դանդաղ է ամեն ինչ շարժվում առաջ։ Լիբանանում մենք իրականում այո ունենք մի խնդիր, երբ ըստիս հիմա շատերը կարող է չուզեն համաձայնվել, բայց իրականությանը պետք է աչքերին նայել, մեր հայրենակիցների մի ստվարձանգված առնվազն որոշել է, որ այնտեղ չի ապրելու, իր ապագան չի կապում այդ երկրի հետ, չի տեսնում ապագա իրենց երեխաների համար եւ այլն։ Եվ այդ մարդիկ, երբ որ հնարավորություն ընձեռնվի իրենց, մեկնելու են այնտեղից։ Մեզ համար որպես պետություն, որպես հայ ազգի միակ եւ վերջին հանգրվան, հարց է ցակում, արդյոք մենք թույլատրելու ենք, որ այդ մարդիկ գնան Շվեդիա, գնան Ավստրալիա, գնան Կանադա։ Որտեղ ես համաձայն եմ կովիդի խնդիրը, եթե լուծվի, երբ որ լուծվի, կամ գոնե լուրջ մեղմացում տեղի ունենա, նման հնարավորություններ են ստեղծվելու մեր հայրենակիցների համար։ Դեռաբար սա իրոք աժմեական խնդիր է, մենք հիմա պետք է զբաղվենք լիբանահայերով։ Եկեք Լիբանանի ճգնաժամը շուտ է սկսվել, արդեն 19-ի ձմռանը 20 թվականի, այսինքն այդ ձմռանը 19-20 թվականի ձմռանը մեզ հստակ ազդակներ էին գալիս Լիբանանից, որ մարդիկ դուրս են գալու կամ գոնե առնվազն մի մեծ քանակությամբ հայություն դուրս է գալու Լիբանանից, որի բնական եմ հասկանալով մենք էլ սկսեցինք պատրաստվել դրան։ Պայթյունից հետո իհարկե սրվեց ամեն ինչ, եվ մենք հասկանալով, որ արդեն հոսք է սկսվել մեծ, օթանավականում դիմավորել ենք ամեն մի ինքնաթիռ, որ ժամանել է օգոստոսի 4-ի պայթյունից հետո։ 20 չվերթ մենք միշտ ունեցել ենք ներկայացուցիչ այնտեղ, բոլորին բաժանել ենք թերթիկներ, որոնց մեջ բացատրվում էր, թե ինչ են հնարավորությունները, մեր կոնտակտային նաև ինֆորմացիաները, որպեսզի մեր հետ կապնվեն հաջորդ իսկ օրը։ Փորձել ենք հոգալ բոլորի խնդիրները, իրականում դրա համար ֆինանսավորում չունենալով, որովհետև դա այսպես միջավորված չէր, եւ մարդկանց մանկապարտեզի խնդիրներն են ցել եւ դպրոցների, որոնք առաջնային են ցանկացած ընտանիքի համար, աշխատանքի խնդիրներ, ինձ հետ ներկայ նաեւ մեր գրասենյակից Հովանես Ալեքսանյան, որը անմիջականորեն մեր հայրադարձության վարչության պետն է։ Սրան առընթեր նաև մենք պատրաստեցինք կառավարության որոշում, նախագիծ, որ ուներ մի ամբողջ սոցիալական փաթեթ Լիբանանից հայրենադարձող մեր հայրենակիցների համար, ներառյալ կեցության համար սուբսիդավորում ժամանակավոր, որը համաձայնեցրել էինք սոցիալ նախարարության հետ, առողջապահության նախարարության հետ եւ ընդհանրապես բոլոր։ Մենք ՄԱԿ-ի հետ անընդհատ աշխատում ենք, IOM-ի հետ աշխատում ենք, մենք շատ ֆինանսավորում ենք կարողանում ապավել տարբեր ծրագրերի համար, բայց սա խոսքը գնում էր, ես խոսում զուտ պետական, թե պետությունը ինչ էր պատրաստանել, բարիս բուն իմաստով 4 օր արդեն համաձայնեցնելուց այդ տնտեսական փաթեթը Լիբանահայերի մեր հայրենակիցների համար, 4 օր հետո պատերազմը սկսվեց։ Եվ
բնական է մենք լծվեցինք այլ աշխատանքի, մենք ընդհանրապես մեր բյուջեն հանձնեցինք կառավարությանը, զրոյացվեց մեր բյուջեն, որովհետև այլ խնդիրներ կար լուծելու այդ պահին։ Հիմա մենք վերադարձել ենք այս նույն կետին, մենք այս պահին վերակենդանացրել ենք այս փաթեթը, իհարկե որոշ չափով ձևափոխել ենք, պարոն Ալեքսանյանը հաջորդ իսկ լիբանանյան թռիչքից սկսված մեր թիմը ներկա է լինելու այնտեղ, որպեսզի թռիչքները սկսվել են, այո, դրա համար էլ մենք էլ հիմա արդեն ներկա լինենք օդանավականում, որտեղ ոչ միայն սկսվել են թռիչքները, այլ վաղուցի հարցը չի, հարցը նաև, որ այս պահին արդեն երկու շաբաթական թռիչք բոլորը լիքն են գալիս, բոլորը, այսինքն այն հոսքը, որը կար պատերազմից առաջ, վերսկսվել է, հետևաբար մարդիկ գալիս են, նշանակում է մարդիկ ունենալու են խնդիրներ, նշանակում է, որ սենց տենց մենք այդ խնդիրների լուծմամբ պետք է զբաղվենք, եթե անցյալում զբաղվել ենք այսպես ՄԱԿ-ին դիմելով, չգիտեմ, USAID-ին դիմելով և այլն, պետության տարբեր գերատեսչություններին, տարբեր նախարարություններին դիմելով և հատ-հատ մարդկանց հետ գործունենալով, որ արդյունավետ աշխատանքի ձև չի, մեթոդ չի, կառավարության որոշման արդյունքում, որը հույսով ենք, որ կարողանանք անցկացնել, մենք ունենանք համակարգված մոտեցում։ Սիրիայի մասին ասեմ, որ այն թվերը, որ դուք ներկացեցիք, շատ ճիշտ շատ համեստ էին, ըստ մեր տվյալների, ու դա ըստ միգրացիոն ծառայության տվյալների, սիրական պատերազմից սկզբից սկսված մոտ 28,000 հայ է մտել Սիրիայից Հայաստան, որից դա էլ մի քիչ հստակ թիվը չգիտենք, բայց 9-10,000-ն են մնացել Հայաստանում, 1/3-ն է մնացել, բայց թիվը շատ մեծ է եղել ավելի։